Ցամաքային օպերացիան, որը Տրամպը ուզում է անի, 2500 կամ 3000 հոգով, պաշտոնապես պետք է լինի, իրանք տենց էին հայտարարում։ Երկու նավ էլ են, իրենց անձնակազմով ավելացնելու։ 8 նավ, ուրեմն տեսեք, Բանդեր Աբասից, որ հասնեն Իսֆահան, որտեղ որ միջուկային այդ բաներն ա, ռեակտորներն ա, եւ որտեղ որ ըստ իրանց տվյալների սուտ, այտենց չի, պահվում է հարստացված ուրանը։ Գիտեք ինչքան է։ 950 կիլոմետր։ 950 կիլոմետր, որպեսզի դու մտնես, հասնես այնտեղ, կենդանի վերադառնաս, 2005 400,000 մարդը քիչ է։ Կրկնեմ, որ Ռուսաստանը հարձակվել էր Ուկրաինայի վրա 6, ու ինչ որ մի պահ հասել էր 600-ից 800,000, 20 կիլոմետր էր շարժվում։ Եթե ձեզ թվում է, որ ամբողջությամբ լեռնային շղթաներով շրջապատված Իրանը, այսինքն ինքը ամրոցի պես է, իր բոլոր սահմաններով լեռնային շղթաներ են, միջին բարձրությունը 2,5-3 հազար։